Երեք շաբաթ արդեն ոչ մի բան չեմ նկարել։ Վերջին վլոգը իմ Evela դեկտեմբերի 31-ի վլոգը։ Այնքան ասելու բան ունեմ, բայց թարս է, այնպես ուժեղ քամի է, մեկ էլ սկսում պահիտակ։ Եկեք սկսեմ, հետո եթե զգամ, որ քամին ուժեղանում է, կդադարեմ ու կշարունակեմ մի ուրիշ տեղից։ Ամսի 30-31-ին տեսա, գնացինք առաջին նախապատրաստական աշխատանքներ, թվում էր, թե արդեն լավ ենք զգում, ամեն ինչ նորմալ է, տրամադրվեցինք, հավաքվեցինք, ճանապարհեցինք 5 տարին ճանապարհեցինք 5 տարին, դիմավորեցինք նոր տարին, ու հունվարի 1-ի առավոտյան ես արթնացա, կիսաուռած, կիսափակված, չգիտեմ, բորբոքված, կարմրած աչքով։ Կյանքում իմ հետ այդպիսի բան չէր եղել։ Որպես նոր էինք դիմավորել նոր տարին։ Քնել էինք, արթնացանք ու էլի սկսվեց։ Պարզվում է, որ այդ շարանը անկապությունների չէր մնացել նախորդ տարվա մեջ, ինչպես որ շատերս սենց, չգիտեմ, հույսով մտնում ենք, չէ՞, նոր տարի մտածելով, որ ինչքան վատ բան կա, թող մնա նախորդ տարվա մեջ, նոր տարին լավ մտնենք, ուրախ մտնենք, հունվարի 1-ին աչքս, ասենց արթնացել եմ ու զգում եմ, որ մի բան այն չի, աչքերս բացել եմ, բայց մի հատն է բացվում։ Մի խոսքով մոտեցա հայլուն ու պարզվեց, որ աչքս կարմրած, սենց թարս, կիրակի օր, դեղատունը փակ է, մի կերպ դեղի ճարարեցի աչքի կաթիլների ու անմիջապես կաթացրեցի, որ շատ չխորանա, մի երկու օր կաթացրեցի, հետո անցավ էս մյուս աչքիս, մինչև զատիկ աչքերս լավացավ, այդպես տոները անցկացրեցինք, գիտեք չէ, պատահական կեսից կամերա սանջատվել էր ու մի քանի րոպե շարունակ զրուցում էի, ինչ-որ բան էի պատմում, և վերջում, երբ որ ուզում էի անջատել, տեսա, որ միացրած չի եղել էս ամբողջ ընթացքում, ասում էի, որ տոները նշեցինք, վերջացինք, ամսի 5-6-ին զատիկը նշեցինք ու թվում էր, թե արդեն ամեն ինչ լավ է, աչքերս արդեն լավացավ, բայց ամսի 7-ին դիմավորեցինք COVID-ին, ես ու Գայուշը վարակվեցինք COVID-ով, որոշեցինք հետ չմնալ, անմասն չմնալ համաշխարհային ես համամարտկային տրենդից, ու մենք եւս վերցինք վիրուսը, իհարկե շատ պատահական իմացանք, որ հենց COVID-ով ենք հիվանդ, որովհետև եթե Գայուշին ես չտանեի տեստի, այդպես էլ չէի իմանա, որովհետև ես միտք չունեի տեստ տալու, չգիտես ինչի ինձ թվում էր, որ COVID չի, միշտ էնց է, չէ, թվում է, թե վատ բաները, միշտ դժվար ենք մեր վրա պատկերացնում, որ մեր հետ ենք կարա լինի, բայց արի ուտես, որ COVID-ով էինք վարակվել, հիմա ես արդեն մետրոյի մոտ եմ, փողոց անցնում եմ, ինչ եմ մետրո, եկ անջատեմ տեսախցիկը, շատ արագ եմ հասնել դեռ, երբ կարկանա 2 րոպե է դեմ ուստեղ ցամասարան, համել էլի քամին ուժեղանում է, որ ձեզ էլ չխնացնեմ։ Դուրս եկա, արդեն հասնում եմ,
չգիտեմ, լուրերով կամ ինտերնետով տեսել եք, բայց մի երկու օր առաջ Բրյուսելում շատ վախենալու դեպքեր տեղի ունեցել Բելգիայում այս մետրոների հետ կապված։ Հենց մետրոյի մեջ մի հատ երիտասարդ տղամարդ ուղեղից հիվանդ հավանաբար կամ ինչ-որ բանի ազդեցության տակ, մի հատ լրիվ անծանոթ պատահական կնոջ մինչև մետրոյի կանգառ հասնելը մի հատ վայրենի ձևով հրում է ու գցում է այդ մետրոյի գծերի վրա, չգիտեմ ինչ հրաշքով այդ վարորդը հասցնում է արգելակի մետրոն ու չի անցնում այդ կնոջ վրայով։ Մի խոսքով մի շատ վախենալու տեսարան էր, ու այսօր երբ որ ինչա մետրո ու տեսա, որ բոլորը մի մարդու նման, երևի մի մետր ամենաքիչը, եթե ոչ ավել, հետ էին կանգնած այդ բանից, այդ հատվածից, որտեղով որ մետրոն անցնում է, սովորաբար գնում են ամենա այն ծայրին են կանգնում, որ հասցնեն առաջինը մտնել։ Այսօր ես պատահաբար նայեցի կողքերս ու տեսա, որ բոլորը հետ են կանգնած, երևի ամենա առաջին ես եկա կանգնած, ու այդ դեպքը հիշեցի, որ եթե ես էլ տեսնեմ այդ վիդեոն, հավանաբար բոլորը նայել էին ու բոլորի մեջ վախամտել։ Իրականում շատ վտանգավոր է, ես միշտ այդ վախը եղել այի մեջ մետրոներից, ոչ թե կոնկրետ հենց այդպիսի դեպքերի հետ կապված, այլ այդ ընթացքի մեջ էլ ցանկացած բան կարա պատահի, ավտոբուս չի, որ կանգնի իջնես կամ չգիտեմ գետնի տակ, մինչև կանգառից կանգառ այդ միջակայքում, ինչ ասես կարող է պատահի, բայց դե վատ բաների վրա չենք կենտրոնանում։ Ես արդեն հասնում եմ համալսարան, 3:10 ունեմ այսօր, 3-ն էլ իրար հետևից, ընդմիջում չունեմ արանքում, կփորձեմ մի քանի վայրկյանով ձեզ միանալ այդ ընթացքում, բայց երևի թե ավելի մանրամասն կխոսենք համ COVID-ի, համ մնացածի մասին արդեն դասերից հետո։ Բոլորից շատ-շատ կարոտել էի վլոգ նկարելու այս ընթացքը, հուսամ էր սենց երկար ընդմիջում չի լինի 3 շաբաթվա, որովհետև երկար ընդմիջումից հետո շատ դժվար է նորից նկարել, չգիտեմ ուրիշների մոտ ոնց է, բայց իմ մոտ դժվար է, ես սիրում եմ ընթացքի մեջ մնալ, որ նկարում եմ անմիջապես հետո ուզում եմ սիրով էլ ինչ-որ բան նկարել, բայց որ երկար ժամանակ չեմ անում, հետո մի քիչ դժվար է։ Հենց նոր մտա, որ դասացուցակից ճշտեմ, որ տեսնեմ թե որ ամֆիթատրոն պիտի գնամ, ու տեսա, որ վերջին դասը ջնջել են, հանել են դասացուցակից, ոնց որ թե 2 ժամ ենք ունենալու 3-ի փոխարեն, բայց հետո այդքան էլ լավ նորություն չի դա, որովհետև հետո անպայման լրացվում են այդ դասերը բաց թողած, այսինքն ստեղներ չի, որ մի օր ազատ մնացիք կամ դասից գնացինք, այդպես էլ մնալու է, չէ։ Կիսամյակի մեջ կան ֆիքսված հստակ ժամեր, եթե այդ առարկան այս իրավաբանության ոնց որ դասեր, եթե այդ դասը այսօր բաց թողնվեց, պարտադիր պետք է ինչ-որ մի օր այդ ժամը կես կամ 2 ժամը լրացվի, թե չէ դասավորը չի վճարվի ու ուրսն էլ կիսատ կմնա։ Փաստորեն 20 րոպե շուտ եմ հասել, ասել խոսալով, առանց ժամին նայելով եկա ու պարզվեց, որ դեռ 20 րոպե կա։ Իրականում իրավունք չունեմ ոչ մեկի նկարելու, բայց ասեցի ցույց տամ, տեսնեք, որ այստեղ գետնին են նստում հիմնականում մարդիկ, դա կլինի ներսում, դրսում, կապ չունի, դրսում հիմա այս ցրտին էլ որ դուրս գանք, ասենք -5-6 հա, բայց կապ չունի, ասֆալտի վրա միշտ նստած մարդիկ կտեսնեք։ Առաջին ժամը մեր մոտ Անգլիայի պատմություն, աշխարհագրություն, քաղաքակրթություն, ինչ որ տենց խառը մի բան է, առաջին կիսամյակում Ամերիկայի մասին էր նույն բանը, հիմա Անգլիայի, Ռուսովում մենք անցել ենք կարծեմ, բայց միայն Անգլիայի պատմություն էինք անցնում, ստեղ անցանք նաև Ամերիկայինը։ Անեմ իմ թեյը, առավոտյան շատ եմ սիրում խմել ակ թեյ, մանավան ես թեյի, շատ հաճելի է։ Մինչև առաջին դասը վերջանում է նաև իմ կես լիտր թեյը։ Ու հա, դեպ ես սիրում եմ նստել ամենա առաջին այս շարքում կամ ձախ կողմում, այս անցած կիսամյակ նստում էի այս իմ տեղն էր այստեղ ձախ կողմում, այս կիսամյակ տեղափոխվել եմ մեջտեղ, որովհետև հասկացա, որ այն կողմից ամբողջ դասի ընթացքում այս պատին նայելուց պարանոցս ցավում արդեն մի կողմից եկված սրամը, որոշեցի տեղափոխվել կենտրոն։ Վերջ, առաջին դասը ավարտվեց, երկրորդը իմ մոտ ռուսերեն է,
ոչ թե ռուսերեն լեզու, այլ ես նույն առարկան, ուղղակի Ռուսաստանի մասով արդեն։ Ռուսերենի դասերը միշտ երրորդ հարկում են։ Հացքում ֆիզկուլտուրա ենք անում։ Ռուսերենի դասը ևս վերջացինք, հիմա գնում ենք գրադարան, թղթեր ունեմ տպելու, մի քանի հատ փաստաթուղթ ու դասերից մի քանի բան, մտենք դա էլ տպենք, նոր գնանք տուն։ Գրադարանի առաջին հարկում կան այսպիսի տպիչներ, որտեղ պետք է գնել ուսանողական քարտը։ Այդ վրա հայտնվում են թղթերը, որոնք ես արդեն դրել եմ, բայց բոլորը չի պետք ինձ։ Ստեղից դուրս կգան։ Հեշտ արագ, մաչելի, ամենակարևորը։ Թղթերի համար գաղափար չունեմ, քանի ջա, բայց շատ-շատ է։ Այս քանի համար վճարեցի մոտավորապես 5 եվրո։ Եթե ուրիշ տեղ անեի, ավելի թանկ կնստեր։ Վերջ մենք դուրս եկանք, արդեն գնում ենք տուն։ Ես Գվանցանա, ով նայում է իմ վլոգները, չնայած այն փաստին, որ ոչ մի բան չի հասկանում, բայց ինքն էլ ուզում էր իրան տեսնել YouTube-ով։ Ես արդեն տան ճանապարհին եմ, մետրոից իջա, վերցրեցի մյուս ավտոբուսը, հիմա եկել իջել եմ այս կանգառում, մյուսը կգա 3 րոպեից, ես այն ավտոբուսն եմ, որը գնում է մինչև մեր շենքի դիմաց։ Լավ, այսօր շուտ է գալու, լինում են օրեր, երբ 10-15 րոպե այս կանգառում սպասում եմ։ Գնանք տուն, Գարիշն ու Տիկոն արդեն տանն են, Գարիշին ժամը 12-ին վերցնում է Տիկոն դպրոցից, այնպես ես գնամ, որ ինքը դուրս գա հետո, ավտոբուսը արդեն երևում է հեռվից։ Moments later. Ժողովուրդ ջան, ես եկա տուն, իհարկե 1-2 ժամ առաջ եմ եկել, երբ որ հասա, Գայուշս քնած էր ու ես էլ հոգնած էի, պարկեցի իր կողքը ու տենց մի ժամ վաճապով ես էլ քնեցի։ Բարև։ Բարև։ Քեզ ինչքան ժամանակ վլոգը չի տեսել։ Բան չունես ասելու։ Ունեմ։ Ինչ, դու ասա։ Ես մամայի հետ քնած էի, հետո բանա հելանք, բանա պենքեյք ենք սարքում, որ ես ֆուդեի պսնենք, բլոգ անենք հիմա էլ, ու ոս լավը լեր, այդ ես լավ կներ։ Քանի որ ուրիշ հետաքրքիր բան չունեի նկարելու, ու եկել եմ տուն, ու ուղղակի հիմա պատրաստվում եմ վերկենամ, զբաղվեմ տան կիսատ մնացած գործերով, ինչ որ ունեմ անելու, պլանավորած տեղ չունեմ գնալու, առավել ևս հետաքրքիր ինչ որ տեղ, որ կարող եմ նկարել, վաղ առավոտյան բանկ պիտի գնամ։ Մի խոսքով, այսօր կունենաք բուջուրիկ չիչատ վլոգ, որտեղ ես ուղղակի ձեզ կպատմեմ ոնց էինք վարակվել COVID, ոնց տարանք ու այդքանով կսահմանափակվենք, տեղադրեմ բուջուրիկ վլոգ, որ ինֆորմացիա ունենաք, թե ուրեմ կորել, ինչի համար նոր վլոգ չկա, ու ուսանք, որ հաջորդ չափատվա համար կունենանք
ինչ-որ բան հետաքրքիր նայելու։ Շատ պատահաբար իմացանք իրականում, որ հենց COVID-ով ենք հիվանդ։ Ամսի 7-ն էր կարծեմ, ուրբաթ օրը, նոր տարուց հետո, առաջին ուրբաթը, Գայանեն արդեն սկսել էր գնալ դպրոց, բայց քանի որ այդ ամանորի օրերին շատ ուշ էի սկսել քնել, իմ համար տանջանք էր առավոտյան շուտ արթնանալը, ու այդ օրը քնած մնացի, քնած մնալ ասելով, մի 10 րոպե ոնց որ ավել քնեցի, քան պետք էր, ու այնպես ստացվեց, որ արդեն եթե գնար Գայանեն դպրոց, դիկոն տաներ արդեն ուշանալու է, դրա համար ասեց քնել քնել է, քնեք, թող այս օրը չգնա դասի, այնպես Գայուշը քնեց ու մնացինք տանը, ես էլ իր հետ, այդ օրը չգնաց, ու արթնանալուց մի քանի ժամ հետո նկատեցի, որ մի քիչ տաք է Գայուշը, ջերմաչափ դրեցի, պարզվեց, որ տենց 7.5, 8 չէր հասնում, այդքան ջերմություն ունի, ջերմի չեսնող տվեցի, ու այդ օրը նաև երեկոյան տվեցի, բայց ուրիշ ոչ մի սիմպտոմ։ Ու երեկոյան դասատուն գրեց, որ բացակայ է եղել, խնդրում եմ պատճառը գրեք, հիմնականում ես միշտ գրում եմ, բայց այս անգամ քանի որ բան չկար գրելու, ոչինչ չէի գրել, այնպես որ ինքը ինձ գրեց, որ պատճառը գրի, թե ինչի համար չի եկել։ Ես էլ գրեցի, դե ոչ էի գրելու, քնած ենք մնացել, քանի որ օրվա մեջ ջերմություններ ունեցել, գրեցի, ճիշտ ասած, մի փոքր ջերմություն ուներ, դրա համար որոշեցի տանը պահեմ։ Ինքն էլ ոչ տարավ, ոչ բերես, դե որ ջիմկի ջերմություն ունի, խնդրում եմ ապահովության համար տեստ տվեք։ Ասցի լավ, բայց ենեցել, որ մտքից չկար տեստ անելու, շաբաթ կիրակի մնացինք տանը, բնականաբար դպրոց չկար, ու էդ են շաբաթ կիրակին էր, երբ որ ես ընկա տեղաշոր, այսպես ասած, ես պարկեցի էդ երկու օրը, որովհետև հենց այդ օրը երեկոյան իմ մոտ սկսվեց սարսափելի, խեղտող, չոր ու զզվելի, ինչ-որ այդպիսի հազ ես չէի ունեցել, այդ առաջին անգամներ, ու ես շատ ուրախ եմ, որ չէի ունեցել, հուսամ, որ կյանքում չեմ ունենա ու ոչ մեկ չի ունենա, որովհետև ես շնչելուց ուղակի խեղտվում է, ես օդը, որ շնչում է, ինձ տանոթը այնքան չոր էր թվում, որ ես այդ օդի չորությունից խեղտվում էի, ու այդ ամբողջ գիշեր ես կարելի ասել չկարողացա քնել, արթնացա, թեյ խմեցի, կացայի վրա, չգիտեմ, թե ճիշտ, թե սխալ, դա էներ, ինչ որ ես արեցի այդ օրը, պետք էր, թե պետք չէր, դա արդեն չգիտեմ, բայց գազի վրա դնում էի կացայով ջուր ու թողնում էի, որ այդ ջուրը երա ու ես շնչում էի այդ գոլորշին, որովհետև ուղակի տանոթը շնչելուց ես խեղտվում էի, ու այդ գիշերով, այդ պահին ինձ միայն դա էր փրկում, որովհետև այդ գոլորշին շնչելու ընթացքում հազալու ցանկություն չէր առաջանում, այդպես մի քանի անգամ էլ դա արեցի, նույնիսկ փորձեցի մի հատ հաստ ծրփից շատ տաք ջրով լվանամ, տանեմ գցեմ անկողնուս կողքը, որ այդ ջուրը գոլորշիանա ու օդը մի քիչ խոնավանա, բայց դա էլ չօգնեց, հատուկ խոնավացնելու այդպիսի սարքել չունեինք, այդպես այդ գիշերը անցավ, հաջորդ օրը ջերմությունս բարձրացավ, այդ ամբողջ օրը ես հենց օթերում, այդ այն օրն էր, իդեպ, երբ որ վերջին վլոգը, որ նայել եք, այդ վերջին վլոգը տեղադրեց YouTube-ում, բարեբախտաբար արդեն մոնտաժել էի, ամեն ինչ պատրաստ էր, ուղղակի պետք էր մի հատ կլիկ անել ու տեղադրել YouTube-ում, այդ կլիկը ես արեցի սենց կիսաքնած, կիսաարթուն, կիսապարկած անկողնուս մեջ, հիշում եմ, որ սենց գցեցի ու հրեցի մի կողմ այդ համակարգիչը, ու այն որ սենց այդ օրը ես առավոտից երեկո չհասկացա, ես քնած եմ թե արթուն, ես հոգնած եմ թե չէ, այն որ ուզում ես աչքերդ բացես, բայց չի բացվում, տենց օթերի մեջ ինչ-որ վիճակ, իմ ջերմությունը որ շատ է բարձրանում, ես այդ օրն եմ ընկնում, չնայած որ մինչև բարձրանալի, երբ որ զգում եմ արդեն բարձրանում է, ամենատարբեր միջոցառումները ձեռնարկում եմ, բայց այդ օրը մի քիչ դժվար էր իջնում ջերմությունս, մի խոսքով երկու օր ունեցա ջերմություն, այդ մի օրն էր տենց, որ շատ բարձրացավ ու ամբողջ օրը կարելի ասել պարկած մնացի, դրանից հետո եվս մի օր էլի տենց կիսապարկած մեկ-երկու անգամ վեր կացա, լավ էր նաև, որ այդ օրերը ընկան շաբաթ կիրակի ու դիկոն տաններ, որովհետև եթե մենակ մնայի, բնականաբար ավելի վատ կլիներ, այդպես երկու շաբթի առավոտ արթնացանք, ես արդեն ոչինչ, ինձ լավ է զգում, չնայած որ շատ հոգնածություն կար, ու քանի որ սովոր չեմ ես ամբողջ օրը պարկելուն, բնականաբար 1-2 օր ամբողջ օրը, օրը 12-24 ժամ պարկելուց հետո արդեն ոնց որ ավտոմատ ավելի հոգնած ես քեզ զգում, առավոտ արթնացանք, Գայուշին հագցնում եմ, որ ճանապարհեմ դպրոց, նորից զգում եմ, որ ճակատը ինչ-որ տաք է, նորից ջերմաչափ եմ դնում, էլի 37.5, ասեցի սենց չի լինի, երևի իրոք իջնենք ու մի հատ տեստ անենք, որովհետև եթե այսօր էլ հիմա գրեմ, որ էլի ջերմություն ունի, միևնույնն է ասելու են տեստ հանձնի,
Իչանք դեղատուն, այդ ամեն ինչը, որի հետ կատարվել էր, այդ հազ ջերմություն, չգիտեմ, կոկորտից, էլի ես չէի մտածում, որ ես COVID-ով եմ վարակված։ Իչանք բանից անտեղյակ մեր շենքի ներքևի դեղատունը, տվեցինք տեստը զուտ այն բանով, որ հիմա կտան նեգատիվը, պատասխան, որ վաղը դպրոց գնալուց, եթե ուսուցչուհին հարցնի տեստ հանձնել եք, ասենք այո ու ցույց տանք պատասխանը։ Բայց պատասխանը եկավ դրական, Գայուշի, ու երբ որ ասացին, որ իրա մոտ COVID-ա, բնականաբար ես արդեն 99%-ով համոզվեցի, որ իմ մոտ ևս COVID-ա։ Անմիջապես հետո ես ևս գնացի հանձնեցի տեստ, իմ տեստը նույնպես դրական էր, բայց այդ ժամանակ արդեն ես ինձ անհամեմատ ավելի լավ էի զգում, Գայուշին են ևս, այդ օրն է ջերմությունը էլի այդպես քիչ, չեմ թողը շատ բարձրանա, չգիտեմ, եթե ջերմի չեսնող չտայ, ավելի կբարձրանար թե չէ, բայց ամեն կերպ այդ օրերի ընթացքում ու մի շաբաթ շարունակ փորձում էինք տեղը տեղին սնվել վիտամիններով, օրը երկու անգամ քամում էինք թարմ հյութ, նարնջից, կիտրոնից ու մանդարինից, ջան, կիվին մեղրով, չգիտեմ, կիտրոնը մեղրով, վիտամին C, այդ էնա ինչ որ մենք ենք օգտագործել այդ օրերին, ու երևի թե օգնելա, չգիտեմ, որ ավելի ծանր չտարանք, ինչը կարող էր լինել, ես շատ, ոյ, շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ ընդամենը երկու օր տևեց այդ տանջանքը, որովհետև եթե այդ հազը, իմ ունեցած հազը, եթե դա տևեր մի օրից ավել, իմ մոտ տևեց մի օր կարելի ասել, եթե ես մի օրից ավել, մի քանի օր շարունակ այդպես հազայի, ու ես պատկերացնում եմ, որ մարդիկ, այդ աստիճանի դաժան հազը, չոր ու խեղտող, եթե այդ հազով ցանկացած մեկը մի քանի օր տարապի, դա հաստատ կհյուծի մարդուն ու չգիտեմ ինչ կանի։ Իրոք շատ դժվար էր, մանավանդ գիշերը, ցերեկը գոնե արթուն ես ու ավելի հեշտ է, բայց գիշերը երբ չես կարողանում քնել, որովհետև ամեն անգամ շնչելուց խեղդվում ես, այդ ուրիշ բան է։ Մի խոսքով, հիմա արդեն լավ ենք, իդեպ երեկ առավոտյան հոդված ընկավ աչքովը, շատ պատահական, որ աչքերի կարմրացությունը, այդ ասենց բորբոքված վիճակը, դա կարա լինի այս նոր տեսակի COVID-ով վարակված լինելու ոնց որ ախտանիշ օմիկրոնով, ու ես մտածում եմ, որ հենց իմ մոտ այդ տեսակն է եղել COVID-ի, որովհետև ուրիշ սիմպտոմներ էլ կար, որ ես նայեցի ինտերնետով ու համեմատեցի, ավելի շատ տանում էր դեպի այս տեսակը, ու հետ ինձ մտածելու առիթ տվեց, հիմա չգիտեմ, մտածում եմ, գուցե ես գրված էր, որ աչքերով, երբ որ այդպես աչք կամ վերանից է անցնում, կամ քթից կամ աչքերից վարակը, ու գրած էր, շատ հավանական է, որ աչքերով վարակվելու դեպքում, աչքերից անցնելու դեպքում, հենց այդպես է սկսվում վիրուսը մարդկանց մոտ։ Հիմա չգիտեմ, թե այդ աչքերի բորբոքվածության պատճառը դա էր, թե ուրիշ պատճառ ուներ, արդեն որ այդ հոդվածը տեսա ու սենց ամեն ինչ համընկնում էր, չգիտեմ, կասկածի առիթ տվեց, բայց եթե այդպես լինի, դա նշանակում է, որ ես դեկտեմբերի 31-1-2-3 այդ հունվարի առաջին օրերին, երբ որ ամեն օր մեր տուն հյուրեր են եկել ու գնացել ու բոլորը սենց համբուրվել, ամանոր շնորհավորել, բայց իրանցից ոչ մեկ, կարելի ասել, դրանից հետո ասենք 1-2 շաբաթվա ընթացքում COVID-ով չի վարակվել։ Հիմա չգիտեմ, ես այդ ժամանակ եմ արդեն վարակված եղել, թե հետո եմ վարակվել, թե որտեղից եմ վարակվել, գաղափար չունեմ, հնարավոր է, որ այդպես եղած լինի ու հիվանդացած լինեմ հենց այդ վերջին նկարած վլոգի օրը, նախավերջին, որ գնացել էինք մոլ այդ հագուստ առնելու, գուցե այդ օրը լինի, չգիտեմ, մի խոսքով, այդպիսի բան էր, հուսով եմ, որ դուք գոնե առողջ եք, եթե նույնիսկ վարակվեք, չգիտեմ, ձեզ լավ նայեք, լավ սնվեք, վիտամինները ամենակարևորը տեղը պահեք ու շուտ լավացեք։ Օմիկրոնը, ինչքանով որ ես ուսումնասիրություններ կատարեցի, տենց հպանցիկ, ավելի ոնց որ բարի տեսակն է, դելտայի հետ համեմատելու չի, շատ ավելի թեթև են տանում մարդիկ ու շատ-շատ բարդացումներ չեն լինում։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, այդ էլ մեր COVID-ի պատմությունը, COVID-ով վարակվելու, բարեբախտաբար հիմա արդեն լավ ենք, անհանգստանալու կարիք չկա, կարանտինի մեջ մնացին 2-7 օր, էլի բարեբախտաբար, որովհետև կարող էինք ավելի երկար մնալ, բայց ստեղից եւս էլի ենթադրություններ եմ անում, որ ուրեմն ավելի շուտ վանից էինք վարակված, որ Գայուշին 5 օր հետո հանձնեց իր երկրորդ տեստը ու արդեն տեստը եղավ բացասական,
Ես ուղիղ մի շաբաթ հետո հանձնեցի, այդպես է փոքրերը 5 օր հետո են հանձնում, առաջին դրական պատասխանից հետո, իսկ մեծերը 7 օր հետո հանձնեցի, սենց մեծ հույսով, որ բացասական կլինի, ու բացասական էր, որովհետև մի շաբաթ արդեն բաց էի թողել դասերը, ներկա չէի եղել, իհարկե դեռ ներկա բացակա չի արվում այդ կուրսային դասերին, բայց ինչևէ, չեմ սիրում բացակայել, ինձ թվում է, որ շատ ու մեծ բան եմ կորցնում, ուրախացա, որ 2 շաբթի ես տվեցի տեստը ու բացասական էր ու սկսեցի գնալ դասի։ Այդպես այս տարի շատ լավ եմ սկսել դասերս, արդեն ինչ-որ չափով ոնց որ հասկացել եմ, թե ոնց պետք է կառավարեմ ժամանակս, անցած կիսամյակ մի քիչ չէի կողմնորոշվում, շատ ուրախ էի, որ ամեն ինչ իմ տրամադրության տակ է, ժամանակս ես եմ տնորինում, ես եմ որոշում երբ սովորեմ ինչը, բայց հետո հասկացա, որ սենց շատ արխային եմ ընկնում, սենց ասած, ու վերջում երբ որ քննություններին մնում է մի ամսից էլ քիչ, լրիվ թափվում է գլխիս ու չեմ հասցնում։ Դրա համար հիմիկվանից սկսել եմ շաբաթվա դասերը, չգիտեմ, աշխատում եմ անել։ Հիմա մի ուշ շաբաթվանից կաշխատեմ այս նույն ոգով շարունակել, տեսնենք ինչպես կստացվի։ Ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, լավ մնացեք, առողջ եղեք, չգիտեմ, մուսա չունեմ այսօր, որ ինչ-որ հետաքրքիր շարունակություն տամ վլոգին կամ գոնե ավարտ ապահովեմ ձեզ համար, դրա համար եկեք այսպես տեղադրեմ, ուղղակի ունեցեք փոքրիկ տենց նորություն, ինֆորմացիա, թե ոնց ենք, ուր ենք հասել, ինչ ենք անում, իսկ ես կաշխատեմ մյուս շաբաթվա համար նկարել ավելի հետաքրքիր բան։ Սիրում եմ բոլորիդ, կարոտել էի շատ, հուսով եմ կհանդիպենք շատ շուտով ու էլ չենք բացակայի 3 շաբաթով։ Ու մոռացա ասեմ, որ այսքանով էլ էլի ամեն ինչ չի սահմանափակվում, այս անկապությունների շարանը, որ գալիս է անցած տարվանից, դեռ չի ուզում ավարտվի ու մի 2 օր առաջ փոխեցի համակարգիչս, իմ MacBook-ը Air տարբերակն է օգտագործում, վերցրեցի Pro-ն, որովհետև մոնտաժի համար այս մի տարբերակը ավելի հարմար է ու բոլորը, ովքեր որ այդ գործով զբաղվում են, մոնտաժ անում են, ну դա այդ մոդելն է նախատեսված մոնտաժի համար, մի խոսքով որոշեցի փոխել, վերցրեցի նորը ու մենակ իմ հետ կարար այդպիսի բան պատահեր, այն ժամանակ երբ որ նստած հին համակարգչից միջից ինֆորմացիա տեղափոխում էին նորի մեջ, որ արդեն նա փակեմ դնեմ մի կողմ, գցել եմ վաճառքի դեպ Facebook-ում արդեն ու այն մյուսը սկսեմ օգտագործել, բաժակով իմ թեյը անբաժան էլի դիմացս դրված էր, լավը որ ես մեծ բաժակով չէր, այդքան էլ շատ ոնց որ ցանկություն չունեի խմելու, փոքր բաժակով էի դրել ու չգիտեմ ոնց ստացվեց, բայց այդ բաժակով թեյը շուռ եկավ ու սենց իրար կողք դրված էր հինը եւ նորը, իհարկե որի վրա էլ շուռ կար, մեկը վնաս էին կրելու, բայց շուռ եկավ նոր MacBook-ի կլավիատուրայի վրա, չգիտեմ ինչ արագությամբ ես վերցրի ու հետ թեքեցի, որ այդ ջուրը հանկարծ մեջը չլցվի ու հետ թափվի ու ամենատարբեր միջոցները ձեռնարկեցինք, որ հանկարծ էլի մեջը չգնա, եթե գնացած լինի, քաշեցինք, չորացրինք, մի խոսքով դեռ չեմ էլ օգտագործում, մի 2 օր որոշեցի թողնեմ, որ եթե հանկարծ մարդես 1-2 կաթիլ ջուր լինի մեջը, չորանա։ Ուզում եմ ասեմ, որ անհաջողությունները դեռ ինձ հետևում են, չնայած որ ես այդպիսի բաներից չեմ հուսահատվում, բայց դե շատ որ հիմար դեպքեր, որ կարող էր չպատահել, բայց մեկը պատահեց, որովհետև պետք է պատահեր, չգիտես ինչի։ Այդպիսի բան էր, իսկ Apple-ի հետ ով որ գործ ունեցել է, գիտի, որ իրենց ոչ միայն ապրանքներն են շատ աստղաբաշխական թվերով գներ ունեն, այլ նաև իրենց ցանկացած ծառայություն, եթե հիմա ես սա տանեմ ընդեղ ու խնդրեմ, որ բացեն նայեն, որ ստուգեն, արդյոք ջուր կա մեջը չկա, չնայած որ ես վստահ եմ, որ մեջը ջուր չկա, բայց կապ չունի, ես կուզեի ապահովության համար տանեի, բայց ուղակի շուրուբները քանդելու, բացելու, նայելու համար, որ ասեն թրջվել է ինչ-որ բան թե չէ, իրանք ինձանից մինիմում մի 400 եվրո փող կուզեն, եթե ոչ ավել, որովհետև էտա իրանց գները, մի քանի ամիս առաջ, մի 2 ամիս առաջ ժամացույցս պատահաբար ձեռքիցս ընկավ ու քանի որ մեր հատակը լրիվ մետլախ է, չգիտեմ ոնց ստացվեց, որ փշուր-փշուր չեղավ, բայց բրայի էկրանը սենց կլեից պոկվեց, լրիվ աշխատում էր, ամեն ինչ տեղներ ուղակի կլեից պոկվել էր ու պետք էր, որ իրանք կլեքսեին նույն տեղը ու կպցնեին, տարանք Apple ու ինձանից ուզեցին 300 եվրո մի միլիմետր կլեքսելու համար, ես պատկերացնում եմ, եթե այս համակարգիչ տանեմ ընդեղ, ինձ ինչ կանեն, մի խոսքով, բոլորիդ մաղթում եմ հաջողություն,
անհաջողություններից հեռու մնացեք, թող ձեզանից հեռու փախչեն, ինձանից էլ լավ մնացեք, շատ խոսեցի արդեն, երևի ձանձրացակ։ Հուսամ, որ այս ընթացքում ինչ-որ կարևոր գործով էիք զբաղվում կամ ուղակի հանգստանում էիք ու ոնց որ անիմաս չվատնեցիք ձեր ժամանակը, սիրում եմ ձեզ շատ, կհանդիպենք հաջորդ վլոգում, գայ։ Կարիշ էստեղ պլանշետով խաղեր խաղում այս ընթացքում, մետ պաչիկարը, բայ բայ։